շապոնը ցանը օտը մեր եթերային ոտը շատ ես մեր գալավ մեր ջերեն շապա մեր տունը դեպո դա ինչ ոնի ովքեզ մանրը Բարև ձեզ հրոստադիտող բարեկամներ մեր տուն ու տերն եթերում այսօր մարտի 1-ն է գառնան առաջին օրը ինչպես պոլտնաուսում դռները բացեք գարուն է գալիս եւ այսօր մեր տաղավարում ես զրուցելու եմ Ղարաբաղյան շարժման ակտիվիստ Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարարի առաջին տեղակալ Պավել Նաջարյանի հետ շնորհակալ եմ պարոն Նաջարյանը ինձ հրավերը ընդունելու համար բարև ձեզ ը Մարտի 1-ն է, ինչպես ասացինք, 30 տարի առաջ այս օրը գිշերվա ժամերին, չէ, արդեն մարտի 2-ի լույս հառաւոտվա ստերծվել է կրունկ կոմիտեն։ Ես տեղյակ եմ, որ դուք նույնպես մասնակցել եք այդ նիստին եւ ընտրվել եք կրունկ կոմիտեի անդամ։ Կուզենայի որ մի փոքր պատմեիք այդ մասին։ Ну, երբ որ արդեն սկսվեց շարժումը փետրվարի 12-ին, հետո վերածվեց, որ մենք պիտի նիստանային խորհրդի, մարզային խորհրդի նիստ որպեսի հարցը դրվի միացման Հայաստանի հետ, ну գիտեք, որ արդեն իշխանությունները չեն գործում։ Խոս սկս վերաբերում է եւ ну գիտեք, այս ժամանակ մարզգոմ կար, մարզային կոմիտե քուսակցական, և կար մարզային խորհրդի նախնագահություն են Օսիպովի գախավորտում դրանք իհարկե չեն մասնակցում մեր այդ շարժմանը դրա համար որոշվեց որ անպայման ստեղծենք մի հատ կոմիտե որเปզի մեր ժողովրդի ղեկավարը կարողանան ժողովրդի հետ աշխատել ճիշտ ճանապարհով գնանք և այս ժամանակվա դուք լավ եք հիշում կար մեր Արցախ թերթի խմբակոչան շենքը մարզգոմի մոտ այնտեղ հավակվեցինք միշտ այնտեղ են հավակում որովհետեւ երջանկահայշատակ Գուրգեն Գաբրելյանը Հրաչաբեկլարյանը այնտեղ եթե աշխուե ունեին իրանց նստավ Եվանտը այո աշխատասենակները այնտեղ հավակվում էինք եւ այդ շենքի առաջի նկոային հարկում կար մի հատ փոքրիկ ցես այնտեղ հավակվեցինք առաջի օրը 25 հոկեյ էինք մենք եւ ստեղծվեց կոմիտե նախագահան տրվեց արկադի մանոչարովը եր երկու տեղակալով, հա։ Այ այդ մարտի 1-ին էր, հա։ Դուք այն ժամանակ Ստեփանակերտի ասֆալտ գործարանի տնորեսն էիք։ Ասֆալտաбеտոնի գործանի տնորը, հա։ Այ դուք հիշwidehatկեցիք փետրվարի 12-սի օրը այո և, երբ բաքվի եմիսարներ էին եկել ստեփանակերտ եւ, և այսօր ռակա կապետարանի շենքում տեղի ունեցավ ակտիվի ժողով ակտիվի ժողով ժամը 2-ին մեզ հավիրեցին ես, լավ հիշում ուրփատոր էր հավիրեցին այնտեղ եւ մտնելուց մենք շենքը մտնելուց արդեն ցես մոտիկ դրեքով ես ասացի միզայ մաքսիմեդեի մտնում ասեց այսօր հարցը բարձրանալու եւ այդ հարցը ոնց որ պետք է ស្ցասվի եւ իրոք որ որ գնացին կանավալով, կար, դենց երկրորդ քարտուղար, ասադով կար, իրանց ներքին գործերի։ Չէ, այն ժամանակ ներքին գործեր չի։ Այն ժամանակ ինքը կենտկոմի ადմինիստրատիվ բաժնի վարիչներ հետո դրեցին ներքին գործերի նախարար։ Այդ ժողովը իհարկե չստացվեց որը հետո ստացվեց այն իմաստով որ մենք ստացանք այն իմաստով որ դա հա իրան հա չաս ար նպատակին հետո մենք դուրս եկանք զանգ زանգեցինք իրան դիգնային ասկերանը ասկերանից գնային մարտունի դրի զանգելով գնացի որ դուք ել չունտունեք դրանց հետո այդ նույն օրը մենք իջանք վանի մոտ արմո մարդիվիչ մո ցատերյան արմուն այն ժամանակ կաթի գորզանի տնօրեն իրա կաբինետում հավաքվեցինք ու ասեցինք որ սա արդեն մեծ շարժումը պետք է վերցնենք մեզ վրա որ առաջ տանենք այս ժողովրդին որ շարժումը գնա։ Այդ փետրվարի 12-ին էր։ Հետո որ 13-ին դու գիտես որ միտինգը համասարանը հերիտասարությունը այսինքն մինչև 20-ը։ Կուզենայի որ այ այդ փետրվարի 12-ի մասին մի փոքր ավելի ծավալվենք, որովհետև ինքᱧ գտա որ դա շատ կարևոր է, հատկապես հերիտասարཚերը ինձ համար որովհետեւ նրանք առաջին ձեռքից ինչպես ասում են տերյակ լինեն թե ինչ է կատարվել սրանք պատմական կարևոր նշանակություն ունեցող իրադարձություններ են եւ դուք որպես վկա ականատես եւ մասնակից ձեր խոսքը ավելի կարևորություն է ստանում այս առումով ն սենց ասեմ մինչեւ փետրվարի 12-ը արդեն դուք իշմ եք երի հավաքում ե այն ստորագրությունները մմ մենք ոպես ողարկել ենք մարդիկ գնացել էի մոսկվա այնտեղ հանդիպման կենտրոնում երջանկայշտ օվչան բենիկնել քան այն ժամանակ այո այն ու մեր ինտելիգենցան էլի մտավոր մեր ամբողջ պոտենցիալը մասնակցել այդ շարժմանը եւ արդեն հասունացել էի մոմենտը որ տնօրենները ցենց բոլորը երիտասարդ ասում են որ պիտի այս հարցը գարկին դնենք, որเปզի երջս խալվենք 60-ական թվականների հայմատը։ Շատ համարձակ ելույթներ եղան, չէ՞ այդ օրը։ Այո, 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 շատ համարձակ։ Այդ այդ օրը խոսած են Մաքսիմ Մեզոյանը, Վլադիկ Սարկիսյանը, Էլիերջան քայշատը, Ռազմիկ Պետրոսյանը արդեն սկսեց ակտիվ խոսալ եւ արդեն կանգնուեց։ Այդ շարունակվեց այդ ժողովը, այդ ակտիվի ժողովը։ Ժողովը դուրս եկան։ Լավ, հիմա ես ուզում եմ մի փոքր 88-ից դպիեթ գնանք, հա, ի՞նչ առումով որ ես տեղյակ եմ նաև որ Ղարաբաղյան շարժումը ըստ իրության սկսվել է ոչ թե 88 թվականին, այլ Իմքորին համոզվում եմ հենց այն օրը, երբ Ղարաբաղը բռնակացվել է Ադրբեջանի Եվ ասենք 60-ականների այդ ալիքը երբ բարձրացավ 65-րդ թվականին այդ 13-ի հայտնի նամակը 67-րդ թվականին երբ Այո. Ա, ազերի ուսուցիչը սpanեց իր հայ աշակերտին, հա? Դուք դպրոցական էիք այդ ժամանակ եւ ես տեղյակ եմ, որ արդեն զբաղում եք այդ գործով։ Ահա։ Ну, ես համիտեմ ճիշտ եկածն որ միշտ էլ եղել է այդ պայคารը, իհարկե ամենաակտիվ փուլը դա եղելա 60-ական թվականները։ Ա, Ես առաջերթին ուզում եմ գլխոնել այն մարդկանց առաջ ովքեր որոնցով մենք դաստիրակվել են, դա մեր մտավորականներն էին, դուք բոլորին լավ ճանաչում եք։ Տաբակատուբաբյաննա, Սեգե Շաքարյաննա, տա Ջանյաննա, դա ես ասացի, բանա Ժան Անդրեաննա այդ մարտիկ էլի որքե որ բոլորին թերեւս, ո՞նց էի թվարկել, բայց մարտիկ, որոնց մեզ partener էինք երկաժամանակ դպրոցական ժամանակ։ Նրանցից մեն Մաքսիմ Հովանեսյանը, Մաքսիմ Հովանեսյանը ցավ այսօր ինքը, լավ է, լավա որ ապրում է, մի քիչ ճիշտ հիվանդություն ունի, բայց Մաքսիմ Հովանեսյանը այն տարիներին 2000-ը ամենահայտնի ժուռնալիստն աղվելն է իմ այլ կա իապկե եւ ինչ եմ ուզում ասել որ այդ մարդկանցով մեզ դաստիրակվել ենք այդ մարդկանցով շարժումը սկսվել է այդ ժամանակ թրուցիկներ էին տարածում բակերում փողոցներում որ ժողովուրդ իմանցեք որ մենք պիտի մյանանք հայաստանիման նույն նույնի Նույնիսկ կարմետաքս կոմբինատը այդ խոշոր ձեռնարկությունը մեր հանրապետության արդեն պատրաստում էր միտինգի արդեն ժողովուրդը դուրս էին գալիս որ մտնեին հրաաբարակ բայց կանգնեցվին եւ միշտ էլ իմիջալոց ես այդ հարցը ու նեմ ասեմ որ միշտ խանգարելա մի բան այն ժամանակ էլ եմ, եմ ես հիշում եւ 88 թվականին էլ եմ հիշում որ միշտ ադրբեջանի իշխանությունները օգտագործում էին մի հատ ցենց հարցը Բայց դուք որ ուզում եք միանակ Հայաստանից չեք մտածում որ մեզ հետ 100 հազարավոր, նույնը, նույնը ավելի շատ 400, 500 հազար ես տів այսօր ճիշտ չեմ կարող ասել, բայց ես գիտեմ որ 100 հազարավորներ էլի Բաքու, Անգերոբադում, Շամխորում, Գարդմանքում, Նա, Մինգիչաուրնա, Սունգայդնա Հա, 100 միլիոնի չա։ Հա, 100 միլիոնի չա։ Դուք չեք մտածում որ այդ հայրը այդ ինչ ալնելու։ Եվ այս ժամանակվա Սովետական միության ռեկավարությունը կենդկոմը թե չգիտեմ ոչ մի գնհատական չէին տալիս այդ խոսքերին։ Գոնա ասեմ նորն արքա օկտագործույթն այ 88-ին չեք նոր բաժովի։ Հա, որը, բա, այսքան ինչ եք ասում, ինչա նշանակում, չեք մտա, ինչ պիտի, խի հայերը ինչա, ինչա որ ապրում են դես այդ այս համիշտ օկտագործում էին։ Նույն օկտագործեցին 88 թվականի դուկլավի շինությունը, հա։ Եվ միշտ էլ այդ բան ա եղել, որ ժամանակնա որเปզի իրոք որ այդ բաքվից ունկայծից մեր հայրենակիցները դուրս գան արդեն ժամանակներ էլի որเปզի մենք միապտեղ չափրենք դրանց հետ որ հանգիստ ինչ լինի պատերած կլինի պատերած լինի ասես է երևակվում էր էլի որ վերջոերջո հարցը այս լույսը պիտի ստանա որովհետեւ իհարկե բայց պիտի այնտեղ sense ձեր բազատ բլ դրանցից էտա եւ իրոք որ ու ճիշտ է շատ որտեղ ստացվեց այդ բանը իրանց մոտ միշտ որ գիտեք պատմական թե 15 թե՞ 1895 թիվը միշտ իրանց կեղտոտ բանը արեցին, այլ դիջարտ դիջարտները սկսվեցում հայերեն, հա, չէ, թիփող, երչել փողը։ ը սումգայթի դիջարտերը սկսվեց, առաջի հենց մեր հայերենագիսները սումգայթից տեղափոխեցին Ղարաբաղ։ այն ժամանակ մեքերաները ողարկեցին սումգայթ տեղափոխեցին այդ մարտքանցը կառուցեցինք տներ, որ այդ մարտից հետո ապրեն, ինչեւ որ տեսնենք ինչա դառնում։ Հետո Բակվի ջարդերը սկսվեց։ Ինչոր առումով դուք կանխեցիք իմ հաջորդ հարցը, որովհետև այս օրերին նաև Սումգայիտյան ոչռագորցության 30-րդ տարելիցն էր, չէ՞։ Ահա։ Ես հիշում եմ, երբ առաջին փախստականները հենց Սումգայից եկան այստեղ մեզմուտ մենք համար ժամանակավոր կացարաններ սկսեցի չէ՞ կառուցել բան այո նու սկզբից նու ճիշտն ասած հենց ինձ ուղարկեցին Երևան որ տնակ վագոններ տեղուն մենք stdc ես գնա ավորմացի տատարյանի մոտ գնացի ինքը 30 հատ տնակ վագոն կազմակերպեց եւ ուղարկեցինք այդտեղ այդ Ղարաբա որเปզի մարդիկ կամ հաս կամաց աջակցումով է մինչեւ որ դներ կառուցվի այդտու սկսեցին massayakan տներ կառուցել։ Դու գիտես, քաղաքում հայկականն ասարի լանդնա է մեր թաղամասեր, այստեղ ներքեւի քաղաքի ահագինչ 400-500 տուն կառուցվեց։ Այս ուզում եմ հարցնել նաև արդյոք բոլոր ցուցակությունները այսօր բավարարված են բնակավարնով հարցում են մարդ են ձեզ որպես քաղաքաշինության նախարարի առաջին դեկալիի պաշտոնե Ну, ես կասեմ, որ հիմնականում իհարկե բավարարված ատներ կառուցված առանձնատներ, բայց որոշ մասը չեն հասցել, որտեղ պատերազմը սկսեց, գիտեք, 90 թվականից արդեն աշխատանքներ չէին իրականացվում, շատ դժվար էր ճանապարհները փակեր եւ մի մասը տեղավորվեց պետական համալսարանի հանարակացանوں, տարբեր հանարակացաններում եւ այդպես էլ, նո լիրավ չի իրականացվել այդ աշխատանքը բայց աշխատանքներ այդ ուղղությամբ տարվելու են ասենք են գա այդ ծրագիրը որ պիտի իհարկե կամ իհարկե առաջինը այսօրվա ծրագիրում իրականացվുമել դուք գիտեք որ որոշման տունած որպես հանրակացանների հարցը փակվի այո հանրակացանները հետեւյալ ձևի հիմա արդեն գիտեք որ Մանոկյան փողոցում առաջինը արդեն պատրաստա հանրապետաները ազատում են, կառուցում են բնակելի տներ, հետո այն մնացածին բավարարում են բավարար ուրիշ տեղեր ու ի սեծ կամաստ կամաց հանրապետաների հարցը լուծվում է անպայման։ Ես հիշում եմ, մենք ընկերներ ենք եւ բազմաթիվ անգամ զրույցներ ենք ունեցել եւ ունենում ենք մասնավորապես դուք պատմել եք մի շատ հետաքրքիր դեպք, հիմա ողակեսը մտա վերեցի դա, երբ այդ որոշումները, ստորագրությունները ինչպես սողարկեցիք Երևան չէ պատմում եք որ այո առաջի որոշումը 20 համսի 20-ին, փետրվարի 20-ի որոշումը որոշումը ընդունուեց այնտեղ մենք հավակվեցինք այն ժամանակ Մանուչարովի կաբինետում։ Մհմ Մանուչարով ողորմ Երջան քահիշտակ Ռոլես Աղաջանյանը հհ Ռոբերտ Բաղդասարյան։ Այո։ Եվ ես, Միասին, 4 հոգով ասացինք որոշումներն ենք տանում եք։ Ռոլես Աղաջանյանն ուներ մեքենա, ヴォлга 24 մի հատ։ Այդ մեքենայով մենք նստեցինք 4-ով։ Ու շարժվեցինք դեպի այդ ճանապարհը, Շուշի, Лаչին, այսպես էլի, որ գնանք։ Չի ասած, Շուշիի մոտ արդեն հավակված էին թուրքերը, այնտեղ մի հատ կողնեցի նять ծանոտ կար ինձ խոսքը ներողություն փետրվարի 20-ի պատմական նստաշնորհյանի որոշման մասին որ պետք է այո պետք է հասվեր գերագույն խորհրդ Հայաստանի ահա այնտեղ մեկը ասեց որ ինձ ասմայտ ուれ գնում ասում են գնում ենք շուշի բայց մայյեթե ուզում եք գնանք Հայաստան ես ուղակի ասում եմ քես խորթեմ տալիս չգնանք որտեւ այն զարուսլու գյուղը կար ադրբեջանական գիդե ոնդեղ հավակված են լաչինո բան քարոբան ու ջարդելու են ձեր մեքենաները ձեզ էլ չեն ողնում։ Բովաշի մենք հետ եկանք որ sense գնանք, մեկ էլ այդ օրը 22-ն էր, լավ հիշում եք, ահա, ասկերանի դեպքերը։ Այո։ Արդեն ճանապարհը փակեր, արդեն զորքերը մտած արձ այնտեղ, ոչ միլիցան չեր ստացվին դեղ օգնալ ճանապարհը փակեր։ Մյուս օրը Ռոբերտին Բաղդասարյան մենք Իգնատիռով դագաղի մեջ դրեցինք կուռք եք դուք Երևան դեք տարավ հաստրեց եմ այակերը թրջում այլ այն ժամանակ այո եւ շատ լավ եմ թրջում իմիջալոց ասեմ որ մեր այերոպորտը Ստեփանակերտ այն ժամանակ շատ իրանց մեծ անվանդումն էս պայքարում շատ է սկսած առաջ օրից ոչինչ կար աշխատել են միշտ շատ մեզ ցորց են կտարել շատ մեզ ցորց թե մարդկանց տեղափոխելու, թե ձենք տեղափոխելու, թե ուրիշ նյութեր ամեն անգամ իրանք շատ լավ աշխատելը։ Եվ ոթանավակայանը եւ օթաչունները օթաչունները հատկապես։ Որ որտեւ եսել առի թեմ ունեցել այդ տարիներին եւ Իнкնաթիրով եւ Ուղաթիրով թրիչկներ կատարել եւ տեսել եմ, թե ինչպես է նրանք վարում մենք նկարահանում ունենք հիշում եք խաղար տարիներին նույն այդ 40-ը Ստեփանակերտից էր թրջում էր հա գնում էր դեպի Ադամ, Բարդա հա գեծ այնպես էր այո բարձրությունները հավաքում, պատթվում էր հետո Շուշիով, Գորիսով դեպի Երևան այդ նկարահանման մեջ մենք սեփական աչքերով էլ ենք տեսել դա բայց կապ պেশագրությունը Ինքնաթիռը դեռ չհասած աշկերանի այդ βέρթին միанկամից ցախեր թեքվում ու միанկամից բարձրություն է հավաքում եւ շատ պրոֆեսիոնալ մեզ օթաչուներ ունի օթաչունները շատ պրոֆեսիոնալ բարձր մակարդակի հայկական վարչությունը ավիացիայի համար ու մեր ամենապրոֆեսիոնալ վարչությունը ես եմ նկատում օթաչունների տեսակետից եւ շատ մեծ գնահատականի եմ տանում միշտ հայ օթաչունները Ա, պարոնա ջան, այ մտածել եք, այ ինչու հատկապես 88-ին Ղարաբաղյան շարժումը վերածվեց համաժողովրթական ազգային ազատագրական պայքարի։ Այսպես ես ինքս էլ մտածել եմ այդ մասին, ինչու հատկապես այդ 88-ին հասկանում եմ, որ Մոսկվայից հրճակած Գորբաչովիա թրճակած սկզբունքները բան <body> այս պես ոչ մինչև այդ կարծես թե դա մեզ չեր հաջողում, սա արդեն համաժողովորթական բնույթ կրեց, չէ՞ այս պայքարը։ Հա ես ինչքան դեղյակ եմ, մեր պայքարը համապատասխանեց համաշխարհային այս հարցերով, ինչպես գիտեք, Գարբաչովը ձգտում էր որպեսզի սովետական միությունը այս դատ суд զրបាន էր որ ինքը ուզում ապարտապահի պահի սովետագոչ ինքը դրսից արտասամանից մարդ աղել նշանակված որเปզի այդ պետությունը քայքայվի եւ իրան հաջողվելը ես ինչքան տեղյակ եմ ինձեւ մեր այդ 88 թվականի այդ խոշորալիքը փորձել են արտասամանից մոլդավիայով միջինասիայում որเปզի բայց <ơi>, չի <y> ստացվել <ơi>, չի ստացվել <y>, որ <y>, ուտել նրանց մոտ նրանք ուրիշ բաներ են ուզում նա հետո տեսան որ ամենից լավ հարմար գետը ամենից բանը հարցը որ ի՞րոք որտա արդեն հոգեա տա փիլիսոփայություն ա տակյան կա տակ կարող լինի արաբաղ եւ օգտագործելով մեր հարցը իրանք հասան դեպատակին եւ մեր հարցը լուծվեց եւ իրանք հարցը լուծեց սովետը կայկայվեց արաբաներ միゃ ասենք Աս դուք այն կարծիքինը քան տեսակետ ունեք որ կա չէ ընդհանապես այդ կարծիքը որ Ղարաբաղան շարժումը հիմքան դիսացավ խոթայմության փլուզը 100%-ով դա տենցա։ Ну ես մի փոքր անկերտ ասած այլ կարծիք ունեմ, բայց դա արդեն վեճի առարկայ է, որ ես տենց եմ, իհտումա որ օ Չէ, որ պետք է լինի Ղարաբաղի հարցը։ Դրա մասին երկու կարծիք չկա, բայց որ օգտագործեցին, մեր հարցը եւ սովետներ փլուեցա փաստա։ Հիշում եք այն տարիներին նույն Մերձբարյան հանրապետություններից նաեւ գալիս էին մեզմուտ, այո, եւ հարցնում էին, ո՞նց է կարծով թե ուզում են նաեւ ինչ-որ արմատ։ Ինչիածած էր մեզանով։ Բայց այսօր չեն ուզում ոդունեմ մեզ։ Էդ նույն Մերձբարյան։ Դրանք բոլորն ենք նրաներից խնդիրները, բոլոր խնդիրաց խնդիրները լուծ։ Մեր խնդիրը մեկ թելուց է իծանում։ Որիշը։ Միան նշանակ, միան նշանակ։ Հույսները ես հույս իծանում ամեն ժողովրդը պետք է հույսը դնի ինչ որ մեկի վրա կամ մի պետության վրա։ Մեր ժողովրդը պետք է հույսը դնի մեզ, մեր վրա, մեր ժողովրդի վրա, մեր պետության, մեր ազգության, մեր բանակի, որ էսա Այսինքն քա, չէ, այսպեսի հարցադրում դու հայամետ ես, ներողություն ռուսամետ ես, արևմտամետ ես, չգիտեմ, ես այսինքն մենք պիտի լինենք հայամետ, իհարկե, իհարկե, առաջնահերթությունը տայ։ Իսկ այս դեմը թող մենք պիտի հարգենք և ռուսաստանի և ամերիկայի և եվրոպայի հա Ել նույն Պաստանանի թե կուս մուսուլմանական երկիրն ու նույն արաբական աշխարհին. այստեղ խարս չկա։ Հարաբերություններուն պետք է շատ նորմալ հարաբերություններ լինեին։ Նույն Վրաստանի նախագահն երեկ Ա, ես մեծ հա, շնորհակալությունն եմ հայտարարում որ ստիպում էի որ Սունգայի դիվանով ինքս ասեց ես դա չեմ անի այդ բանը։ Հարգանքի բանը ելնելով հրաշալի պատասխան եք տվել։ Շատ լավ, հա։ Շատ ես բոլորս կարծածիքը որ հենց դրա մասին եք խոսում, որ ոչ թե նույն Վրաստանի նախագահը հայանմետը, օբյեկտիվ, օբյեկտիվ ճիշտ մարդ է։ Այո, եւ ասացք որ կարեւոր նայնը որ պես հակամարտությունը լուսույի խավ ճանապարով եւ այդ ասեք կուզենայի, քանի որ դուք շատ լավ տեղ եք Ադրբեջանը հենց այս օրերին Փետրվարի վերջերին դարձալ փորձում է շրջանառության մեջ դնել այդ խոջալուի այսպես կոչված ցեղասպանության քաղաքարկտը, այդ զերծարարությունը, պատմության աղավաղումը, կարծես թե դարձել են քաղաքարկտ իրենց зерքին։ Ինչ կասեք այս մասին։ Դե գետք ոնց է, Իրանց ապրելակերպը այդպես է էթե չդրամասի խոս չկա իրանք կարող են ամեն ինչ ասեն, մեզ հասցեն տարբեր մանրերը դե իրանք նախագահն որ ասում է պիտի գնամ Երևան ու վերցնեմ Սյունիքով վերցնեմ ի՞նչ է, հա, ի՞նչ զարմանալու բան չկա։ Ես մեզանից եմ զարմանում, ճիշտն ասած, որ մինչև հիմա մեր ժողովրդին ցում գայթում, Բաքվում, Կիևաբադում, Ջարթե գոտորել են, մինչև հիմա աշխարհը ոչ մի գնահատական չտուwest այսպես։ Այդ դրանից եմ ես զարմանում։ Ես հաշվում եմ, որ մեր ինչ որ տեղ մեր ներությունները մեր բոլորիս։ Այն ինչ որ առումով լավ ենք աշխատում։ Այդ երևի, որովհետեւ փաստը մնում է, փաստ մարդկանց իրանց որպես հայ մտել են, ջարդել են, սպանել են։ Կանի մոտ 30 մարտ, 32 մարտ սանեցին չէ՞։ Ինչո՞ւ է այստեղ նույնիսկ թվանակը չի կարևոր, այլ սկզբունքը, ի՞նչն է նշանակությունը 32, 32 մարտ, 32 մարտ։ Դա դա ցեղասպանություն է, որ եթե մարտ կան սփանել են ազգային պատկանելությունը իրենց։ Այո, որպես հայ։ Այո։ Այո։ Նու սա հանգքն ինքը համաձայն են ձեզ հետ, որ այստեղ անելիքներ շատ կան, ընդ որում դա նաև լրատվամիջոցների գործներ, որ պիտի ավելի լավ աշխատենք արտաքին աշխարի վրա, թե հացցնենք իրական պատմությունը։ ը և մեր հաղորդման ավանդական հարցը, դուք գիտեք, անշուշտ, մեր ծրագիրը կոճում է մեր տուն ու տեղ։ Ինչ է ձեզ համար մեր տուն ու տեղը։ Ճիշտ նասած, ես միշտ ասում եմ, որ այդու արդեն ասեմ ոչ թե որպես հարաբաղցի, որպես Սեփանագետում ծոված մարդ, ուղղակի որպես մարդ ասեմ, որ միշտ ել ասում եմ, աշխարհում ամենալավ տեղը դա Ղարաբաղն է։ եդ, ա, Ամենալավ հայրենիքն է Սեփանագետն, հա։ Եվ ամենալավ ժողովուրդը մեր ժողովուրդն է։ Դա է։ Ի դեք ինչա այդտեղ ուղղակի այդ միասնության հարցնա, որ մենք բայց այդ միասնական ուժը դուք լավ գիտեք չալենցի խոսքերը չեմ ուզում կրկնել ով հայ ժողովուրդ քո մյակ քրկությունն է քո հավաքական ուժը հավաքական ուժի մեջ այո խոսքըս վերաբերում է ոչ թե դե մենակ արցախի ժողովրդին այլ ընդհանրապես հայ ժողովրդին հայաստանին եւ սփյուռքին այն ժամանակ միասնությունը ինչ որ շատ մեծ ազդեցություն ունեցավ նույնիսկ շատ պետություններ եւ շատ մարտիկ զարմացել է, որ, նող, Եվ, Եվ, որ են որ հայերը ինչ են անում եւ նույնիսկ ինչ որտեղ արդեն վախեցան հայերից արդ արդ են, <1 diagnosis> վախեցան. որ դրա մարսեցին տարբեր կողմերից ջարդել մեզ այդ միասնությունից վախեցան յուրօք որ այդ միասնությունը հայ ժողովրդի միասնությունն է ահա զոր ուժը շատ զոր ուժը եւ ինչքան sense ես նայում եմ հիմա կամաստ կամած թե հայաստանի իշխանությունները թե մեր իշխանությունները անում են ամենից այդ միասնությունը ուժը ասելու համար ամենից արվում է որպես այդ միասնությունը նորից էլի մեծ հզոր ուժն է 88 թվականին այդ բանը կար ը և դա պիտի լինի նաև հետագա տարիներին որը եթե պիտի փիլիսոփայություն ունի ազգային մեր փիլիսոփայությունը նո են քարը էլի որ դրվում են այն հիմքում դա պիտի լինի միասնությունը իդա ոսմեն շատերի իդեոլոգիան ինչ հա մեր իդեոլոգիան է սա մեր իդեոլոգիան մեր կյանքը մեր ամեն ինչը պտիլնի միասնության մեջ դա կյանքը ապացուցած որ դա է միゃ փրկությունը իսկապես մենք հաճող չլինի մենք կլինենք շատ հզոր ուժեղ ազգ աշխարհում հիմա էլ կանք բայց ավելի ուժեղ կլինենք եւ վերջում կխնդրեի դուք նա որոշուն եք շնորհավորելու մեր ժողովրդին դարաբաղյան շարժման հոբելյանի արթիվ ես ապրում եմ դրանով շնորհավորում եմ ուր ժողովրդին շնորհում եմ մեր բանակին մեր զինվորներին առաջին հերթին շնորհում եմ մեր ամբողջ այ ժողովրդին սկսած ստեղից մինչև հայաստան եւ մինչև սփյուռք սփյուռք բոլորին գիտեք ինչա 30 տարին եւ շատ թիվ ա <spreading problem> հհ դու բանական ասեմ էլի տիվա նորմալ տիվա բայց եւ կարելի ասել դա պատմության համար թիվ էլ չի ականթարթ ականթարթի անդամն է այստեղ համբերության հարցը երևի ցանկանում են մեծ համբերություն բոլորիս երևի թե ինձ թվում է մի քանի օր տարի է սենց որ բանը մենք կունենանք այն ինչ ierosել են հզոր Հայաստան հզոր այ ժողովուրդ չօգնենք այս պայքարում ով հօգնեց պարկված այո համաձայն Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նայev ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը մտեցավ ավարտին։ Հիշեցնեմ, որ այսօր ես զրուցում ե Ղարաբաղյան շարժման առաջամարտիկ Արցախի Հանրապետության Քաղաքաշենության կա նախարարի առաջին տեղակալ Պավել Նաջարյանի հետ։ Բարին ընձես։